Ամեն ինչ ասած ուզում եի հրաժարվել հարցից, բայց դա դից որ անպայման հարցս ու մոտ պարոն, ինչու մոտ պարոն, միացրած եմ, միացրած եմ, մոտ պայքով։ Լավ, ուզում եմ մի բան ասել։ Մեր ընկերը կուսակցության ղեկավար է, չէ՞ դու։ Կարիք չկար ասել, որ կանչ ու մենահապեկ ու մեն չգիտես եւ այլն։ Դրա ներշուն չկար։ Ոչ մեկ չի կարող մարդուն ահաբեկել, եթե նրա մտածելակերպը այլ ուղղությամբ է գնում։ Առավելևս մարդունեցիներին։ Մենք 200 տարի այստեղ ապրում ենք։ Մեր միջավայրում թուրք եւ այլ ազգի չկա, մարդունեցիները հայ են։ Վախենալու կարծեմ Հադիսկի ձեր մոտ ուրիշ տեսակ հայը չի դիմանում դուք։ Վերասածը հաստատում եմ, Լուսավոտի Վազգեն Սարգսյանը մի առիթով ասում է, որ երբ մարդունեցիները եկան Արարատ, թուրքերը արդեն մոտեցան մեզ, ասում են, իսկական հայերը սրանք են, դուք իսկական հայ չեք, վախեցեք դրանցից։ Բնական է, սա այդպես է։ Ամենայնպես ուզում եմ հարցս ուղղել սոսկ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Հարցս ոչ սոցիալական մրույթ է կրում, ոչ տնտեսական, այլ ուղիղ քաղաքական եւ կապված է Արցախի հետ։ 1994 թվականի կարծեմ հունիսին հուլիսին Բիշկեկում դեմարդեմ նստեցին Ադրբեջանը եւ Արցախը։ Այն ժամանակ Ռոբերտ Քոչարյանը Արցախի պաշտպանության պետական կոմիտեի նախագահն էր։ Հիշեցնեմ, դրանից կարծեմ 1 տարի առաջ Մոսկվայից ժամանած Անդրեյ Կարավուլովին տված հարցազրույցում պարոն Քոչարյանը ասեց, որ Արցախը անկախ պետություն է լինելու, սուվերեն պետություն է լինելու եւ այլ գործոնները չեն կարող Արցախի ընթացքը կասեցնել։ Եվ եթե հիշում եք, դուք նաև քարտեզ եք ցույց տալիս, ինչ էր մնում ազատագրել, որ Արցախի հանրապետությունը կայանա։ Հիմա հարցս. Ինչպես եղավ, որ Բիշկեկում դեմարդեմ նստեցին Ադրբեջանը եւ Արցախը, բայց այնպես ստացվեց, որ Հայաստանը Երևանում ստորագրեց նաև այդ զինադատարի համաձայնությունը։ Եվ արդյունքը հետագայում եղավ շատ վատ եւ վտանգավոր։ Վերջնական արդյունքը սա էր, ինչ որ մենք տեսանք։ Ինչպես եղավ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը պարտադրեց Սերժ Սարգսյանին ստորագրելու մի համաձայնագրի տակ, որտեղ Հայաստանը, չեմ ասում առանձնություն էր, հայ ժողովուրդը միասնական էր, Հայաստանը պարտավոր էր Արցախի անդամության մասին մտածել։ Արդյոք դա չբերեց հետագայի մաս հետևանքների, պարոն Քոչարյան։ Այսօր երբ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում է, ասում է, որ Արցախին բանակցությունից դուրս մղեց Ռոբերտ Քոչարյանը, մոռանալով, որ ինքն է պարտադրել պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանին ստորագրելու այդ համաձայնագրի տակ։ Դուք ես ասում եմ, այն ինչ որ այն ժամանակ ես դիմացել եմ, եւ այն ինչ որ ասում էր Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչ Վլադիմիր Կազեմիրովը իր հետագա եւ հարցազրույցներում եւ մեմուարներում։ Հիմա հարց եմ տալիս ձեզ։ Խնդրեմ, ուղղակի մի րոպե։ Հա, հա, հարց։ Ինչու դուք չնդիմացաք դրան։ Ինչու տարակ նրան, որ Հայաստանը ակամա դարձավ բանակցային կողմ եւ հետագայում դարձավ ագրեսոր, այսինքն զավթիչ պետություն։ Հասկացա։ Հասկացա։ Որը դա շատ ավելի կարևոր հարց է մեզ համար, թե քանստե համայնքների խոշորացում, չգիտես, ոստիկանների խնդիր եւ այլ եւ այլ։ Հասկացա։ Ուզում եմ դուք հիմա նայեք։ Եթե խոսքը գնում է այդ Բիշկեկի պայմանագրի մասին, Բիշկեկում նայեք, Բիշկեկում համաձայնության եկել են Հայաստանն էլ կար, երեք կողմն էլ կար։ Իրականում երրակողմ է եղել, դրանից հետո հանդիպումը եղել Մոսկվայում Ռուսաստանի այն ժամանակվա պաշտպանության նախարարի նախաձեռնությամբ Գրաչովի, Պավել Գրաչովի, եւ այն ժամանակ այդ հանդիպման Ղարաբաղից պաշտպանության նախարարների, եւ այն ժամանակ Ղարաբաղից այդ փաստաթղթակ ստորագրել է Սամվել Բաբայանը։ Սամվել Բաբայանը, բայց Հայաստանը եւս մասնակից է եղել։
Başbanusen da karara. Ha. Քանի որ ես այդ պրոցեսների ուղղակի մասնակից եմ եղել, մի հատ ուղղակի վերաթարմացրեք այդ մասը։ Բիշկեկում ուղղակի Ջալալով կար մի հատ, ինքը չէր ստորագրում Ադրբեջանի կողմից, ինքը հրաժարվեց ստորագրել Բիշկեկում, ինքը։ Եվ Կազիմիրով դրա պատճառով թռավ Բաքու Ալիևից այդ ստորագրությունը ստանալու համար, որովհետև նա Բիշկեկում վերջի պահին իրեն Բաքվից ասացին մի ստորագրի։ Այսպես էր իրականությունը, նայեք, բայց քանի որ դուք մի կարևոր հարց եք բարձրացրել, թե երբ Ղարաբաղը դուրս մնացել բանակցություններից, մենք հրապարակել ենք դա, ամենից կարևոր հատվածը դա է։ Գործընթաց էր սկսել 95 թիվ վերջ, թե 86 թիվի սկիզբ, Ժիրայր Լիպարիցյան, Վաֆա Գուլուզադե։ Ժիրայր Լիպարիցյանը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդական, և Վաֆա Գուլուզադեն եղել է Ալիևի խորհրդականը։ Սկսել է մի գործընթաց, որտեղ Ղարաբաղը չէր մասնակցում, ընդհանրապես չէր մասնակցում, և մոտ մեկ տարի, մեկ տարուց ավել, կարող ինչ-որ մի քիչ տեղ սխալվեմ, մեկ տարուց մի քիչ ավել էր, ինչքան հիշում եմ, այդ բանակցությունները վերջը ավարտվեցին նրանով, որ Լիսաբոնում մենք շատ վատ որոշում ստացանք ՕԲՍԵ-ի, որին Հայաստանը չստորագրեց, վետո դրեց։ Բայց իրականում Ժիրայր Լիպարիցյանը ինքը ընդունեց, որ իրենք լավ նպատակով մտել են այդ առանձին բանակցային գործընթացի մեջ, բայց դրա արդյունքում Ղարաբաղը դուրս մնաց բանակցային գործընթացից։ Ես դարել եմ նախագահ Հայաստանում 98 թիվ, ապրիլի 9-ը։ Լիսաբոնը եղել է 96 թիվ, դեկտեմբեր։ Եվ իմ հետ կապել Ղարաբաղի բանակցություններից դուրս թողնելն ու առնվազը առնվազն անբարեխիղճ, այսպես ասենք, այդ ինքը ասում է, ինքը փորձում է իմ հետ կապել, բայց իրականում հենց իր ժամանակն է Ղարաբաղը դուրս մնացել բանակցային գործընթացից։ Հիմա այդ տեսանկյունից իրենք բավական իրար նման են, իրենք մի բան անեն, մյուսի վրա գցեն։ Այսօրվա իշխանությունը նույն գործելաոճի մեջ է, ինքը ինչ-որ բան անի, ուրիշների վրա գցի, ինքը, սա փաստեր է, ուղղակի սա փաստեր է, մենք խոսում ենք փաստերով։ Լավ, ձեզ ամփոփենք, ուղղակի շատ կներենք, մենք այնպիսի մի մարաթոնի մեջ ենք, ուղղակի պետք է հանդիպումներ դեռ ունենանք, այսօր ամբողջ օրը մենք ձեր մարզում ենք, ես շնորհակալ եմ, որ այստեղ եք, շնորհակալ եմ այս հանդիպման համար, և մենք ակնկալում ենք ձեր ակտիվ մասնակցությունը, ամսի 20-ին, համար 24։